Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Պարոն Պետրոսյան 3 փորձարվեց ազգային ժողովի Դեմորչյան գոնե հատվածին մոտենալ, ոստիկանության աննախադեպ մեծ թվով ուժեր փակել էին ճանապարհը, տեղյակ եք ինչ է կատարվել, ձեր գնահատմամբ ինչու, հա, ոստիկանությունն արգելեց երթն այս կողմով անցնել, հատկապես որ շարժման անդամները չէին հայտարել, որ իրենք ցանկանում են Դեմորչյանի այդ հատվածում մնալ, այլ պարզապես ասում էին, որ երթով ուզում են անցնել։ Իրանք մեզից ավելի լավ գիտեին, թե մենք ինչ ենք ուզում անել, լավ տեղեկացված են, եւ այդ պատճառով ու ասեմ, որ այս գործողությունները որպես այդպեսին որևէ արդյունք չեն կարող ունենալ։ Ընդհանրապես կապ չունի, թույլ են տվել մենք անցնենք այգով, թե դու չեն տվել անցնել այգով, դա իական նշանակություն չունի եւ իր նպատակին այս գործողությունները անպայման հասնելու են։ Ինպիչմենտի գործընթացի սկսման հավանականություն տեսնում եք արդեն այս պահին, կա արդյոք բավարար, հա, հարության ճնշում, որպեսի հաջողության հասնի։ Ճիշտ ասած չեմ կարող ասել ինպիչմենթը կսկսվի թե չի սկսվի, որովհետև չեմ ուզում գնահատակ անտալ մի բանից, որ ինձնից անձամբ կախվաշի կամ կոնկրետ մեզանից ակոնե անձամբ կախվաշի, բայց ես չէի ուզել, որ դրա վրա մենք շատ կենտրոնանանք ինպիչմենթի, որովհետև դա իրավական տեխնիկայի ընդամենը մի գործիք է, ամենակարևորը հանրային ճնշումն է, որը պետք է լինի, որը կա, որը պետք է շատ ավելի շատանա, դրանից հետո դա կլինի ինպիչմենթի անվստահություն, թե մեկ այլ իրավական տեխնիկա կօգտագործվի դրա համար, դա արդեն հարցի մյուս կողմն է։ Բայց կրկին ասեմ, որ ես համոզված եմ, որ այս գործողությունները անպայման հաջողության հասնել են, որովհետև բազմիցս ասել եմ, մենք հատել ենք այդ անդառնալիության կետը, ուղղակի հատել ենք, այլ տարբերակ ուղղակի չկա։ Դա կլինի շուտ, թե կլինի ուշ, թե ինչ իրավական տեխնիկա կիրառվի այդտեղ, դա ևս հարցի մյուս կողմն է։ Կարևորը, որ դա լինի սահմանադրության եւ սահմանադրականության շրջանակներում։ Պարոն Պետրոսյան, այսօրվա գերխնդիրը խորհրդի նիստում արտահերտ նիստի անցկացման որոշումն է լինելու, որն հենց այսօրվա։ Այս պահին, հա, այս պահին ըստ էության դա է, որ երեք սրբազանը հայտարարել են։ Բայց ցանկացած, այսպես ասած, պահանջ, ցանկացած պահի կարող է փոխվել, այսինքն բուն տրամաբանությունը չի կարող փոխվել, ինչի համար է հավաքը, այս չակերտավոր ասած քաղաքացիական աննազանդությունը, ուրեմն չակերտավոր է քաղաքացիական աննազանդությունը կամ չակերտավոր ասած ճնշումը, բայց բուն նպատակը չի կարող փոխվել, բայց ձևերը կարող են շատ ճկուն լինել, փոխվել, եւ ինչպես նաեւ մենք բազմիցս ասացինք, որ ամեն ինչ կարող է անընդհատ փոփոխվել։ Հիմնական քաղաքացիների հավաքատեղին, այսպես ասած, Բաղրամյան պողոտան է դնել, թե այլ քայլեր, կամ այս պահին այո, բայց այլ քայլեր են չեն բացառում, որ լինեն, որի մասին հենց այդ ժամանակ մենք կտեղեկանանք։ Ձեր կարծիքով ինչու պիտի Նիկոլ Փաշինյանը 96 ժամվան ընթացքում հրաժարականներ քայացի։ Միակ պատճառը լինելու է հասարակության ճնշումը, ուրիշ պատճառ որպես այդպեսին չի լինելու։ Իսկ եթե ավելի օբյեկտիվ նայենք, Նիկոլ Փաշինյանը պետք է հրաժարական տար ոչ թե այս 96 ժամերի ընթացքում, այլ պետք է շատ ավելի շուտ հրաժարական տված լինել, այսինքն այդ օբյեկտիվ պատճառները անկայուն շատ են, որ 20 թվականի օնե տարեվերջում պետք է արդեն հրաժարականը լիներ, եւ այս կործանարար գործընթացը, որի հիմնական եւ միակ պատասխանատու որպես այդպես Նիկոլ Փաշինյանն է, որը շարունակում է մինչեւ այսօր, այդքանը հաշվի առնելով, եթե հրաժարական չի տվել, այսինքն որևէ այլ գործողություն բացի հանրային ճնշումից չի կարող իրեն ստիպել, որ ինքը հրաժարական տա, որովհետև ավելի պետականակործան գործընթաց, որը հետևողական իրենք առաջ են տանում, պատկիրացնել անգամ հնարավոր չի։ Եթե այս ամեն ինչը չի պարտադրել, ի՞նչն է մնում, որ պարտադրի, այն հանրային ճնշում, ուրիշ ոչ մի բան։ Մարդկանց մի զանգվածի մոտ նաև այն տեսակետը ձևավորվեց կոնկրետ ժամանակային առումով, որ եթե 96 ժամում հարցը չի լուծվում, նշանակում է, որ շարժումը վերջ գնում է տուն։ Այդպես է, թե այդպես չէ։ Չէ, ես դրա համար բազմիցս ասել եմ, որ շարժումը որպես այդպեսին հատել է անդառնալիության կետը։ Կապ չունի շարժումը մերթն մեծ ինչ տեսք կստանա, բայց շարժումը անպայման հասնելու է իր նպատակին, եւ այդպես տուն գնալ ասվածը չի լինելու, ուղղակի չի լինելու, որտեղ մենք տուն գնալու այլևս տեղ չունենք, ունենք գնում որտեղ, վերջնականապես հանձնում ենք Հայաստանը, հայրենիք, ինչն ենք անում, ուր են գնում։ Դրա համար կարող է, եթե նույնիսկ ինչ-որ մի փուլը չհաջողվի, դա անցնի մյուս փուլին, որտեղ անպայման հաջողելու, բայց իմ խորին համոզվում ենք այս փուլում որոշակի արդյունքներ գրանցելու ենք, այն արդյունքները, որ մենք բոլորս ակնկալում ենք, բայց ես չեմ ուզում այդպես մեծ-մեծ խոսքեր ասել,
Ես ուզում եմ, որ մեր փոխարեն մեր գործերը խոսան, արդյունքը խոսա եւ ոչ թե բարերը, հա, ամբողջովին բարերը։ Բայց ես ինչի՞ համար եմ այդպես վստահ ասում։ Վստահ եմ առաջին հերթին ժողովրդի վրա, որովհետեւ այն պայմանները, որը ծնել է այս շարժումը, ոչ միայն չի վերացել, այլ նաեւ գնալու շատ ավելի խորանում, որ ժողովուրդը այլևս չի կարողանում համակերպել այս նվաստացմանը, ստորացմանը եւ իր համար այս շարժումը եւս մի շատ կարեւոր հնարավորություն է դուրս գալու այս իրավիճակի համար։ Երկրորդը, վստահ եմ մեր վրա, որովհետեւ մենք երբեք որևիցե պարագայում չենք շեղվելու մեր սկզբունքներից, մեր արժեքներից եւ որևիցե պարագայում այդ հետքայլը չի լինելու։ Այս երկու կոմպոնենտը հաշվի առնելով եմ ասում։ Իսկ մնացածը ես կուզեմ, որ արդյունքը, հստակ արդյունքը մեր փոխարեն խոսի ոչ թե ամպագորգոր խոսքերը եւ այլ եւ այլ։ Ես եթե նկատել եք դրա, այդքան է կողմնակիցը չեմ։